Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, Արմենիայի եթերում ընտրության ժամն է եւ ժամի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Բարի երեկո, պարոն վարչապետ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն վարչապետ, վաղը մայիսի 28-ն է, առաջին հանրապետության օրը եւ հանրապետության հրապարակում նախատեսված է ներկայացնել վերջին տարիներին գնված սպառազինությունը։ Ինչու հիմա ենք ցուցադրում։ Նախ մեր ուշադրությունը հրավիրում եմ այն փաստի վրա, որ օրը, այո, առաջին հանրապետության հռչակման ստեղծման օրվա հետ է կապված, բայց մեր օրենսդրությամբ օրը կոչվում է հանրապետության օր, այսինքն ընդհանրապես հանրապետության գաղափարն է ընդգծվում, որովհետև առաջին հանրապետությունը մեր պատմության առաջին հանրապետությունն էր, այսինքն նախկինում երբևէ մենք հանրապետական կառավարման կարգ չենք ունեցել, իսկ զորահանդեսը հանրապետության օրը կազմակերպելը կապված է նախ հանրապետության օրվա հետ, որովհետև հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը, ինչպես բազմիցս ասել եմ, այո, նաև խաղաղության պայմաններում պետք է ունենա պաշտպանունակ ուժեղ բանակ եւ սա որևէ կերպ չի հակադրվում խաղաղության օրակարգին, որովհետև խաղաղության պայմաններում էլ ցանկացած պետություն պետք է ունենա պաշտպանունակ եւ ուժեղ բանակ, հակառակ դեպքում կարող է գայթակղիչ լինել ագրեսիայի համար։ Իսկ նախապատմությունը հրապարակային է եղել, որովհետեւ վերջին տարիներին շատ խոսվել է այն մասին եւ քննադատություններ են հնչել, թե Հայաստանի կառավարությունը բավարար միջոցներ չի ձեռնարկում Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու եւ բանակը զարգացնելու ուղղությամբ։ Մենք երկար ժամանակ լռությամբ ենք պատել այս թեման, որովհետև հասկանալիորեն կան բազմաթիվ նրբություններ, որոնց մասին մենք նախընտրում էինք հրապարակային չխոսել, բայց հիմա, քանի որ նաև խաղաղության միջավայր է, խաղաղություն է հաստատված, մենք հարկ ենք համարում մեր ժողովրդի առաջ հաշվետու լինել, թե ինչ է արվել այս ընթացքում եւ վաղը մենք կտեսնենք բոլորովին նոր բանակ։ Գաղտնիք հասած չեմ լինի, պարոն Փաշինյան, որ Բաքվից տարբեր մակարդակներով հայտարարություններ են հնչել, թե Հայաստանը սպառազինվում է, անգամ զգուշացումներ մեր բարեկամ Ֆրանսիային, որ Հայաստանի սպառազինության մատակարարումը կարող է խաթարել խաղաղության գործընթացը։ Այդ մտահոգությունները փարատվել են այսօր։ Գիտեք, շատ կարևոր է, որ մենք արձանագրենք, որ այդ խոսույթը խաղաղությանը նախորդած ժամանակների խոսույթ են, բայց երբ Հայաստանը եւ Ադրբեջանը արձանագրել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, քաղաքական անկախությունը, սահմանների անխախտելիությունը, Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա ճանաչելու սկզբունքը, այդ թեմաները դուրս են գալիս օրակարգից։ Եվ մինչ այլոց շատ կարևոր է նաև մի այլ նրբություն արձանագրել, որի մասին ես իհարկե վաղը նույնպես կխոսեմ, թե ինչու այնուամենայնիվ 2022 թվականից հետո հնարավոր եղավ բանակի այսպիսի ծավալուն սպառազինումը, ընդ որում մենք շուրջ 7 երկրների արտադրության զենքեր ենք ցուցադրելու, հիմնականում չկոնկրետացնելով, թե որ երկրի արտադրության է, բայց նաև կարևոր է արձանագրել, որ միջազգային զենքի շուկան այս ծավալով մեր առաջ բացվեց 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած պայմանավորվածությունների արդյունքում, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա ճանաչեցին միմյանց տարածքային ամբողջականությունը եւ քաղաքական անկախությունը։ Դրանից առաջ մենք ըստ էության հասանելիություն չունեինք զենքի միջազգային շուկային։ Ինչու՞։ Որովհետև միջազգային գործընկերները մեզ ասում էին, որ չեն վաճառի զենք Հայաստանի Հանրապետությանը, որովհետև վստահ են, որ Հայաստանը այդ զենքը օգտագործելու է իր միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս։ Եվ այստեղ էր, երբ որ Հայաստանը ворթեգրեց այդ քաղաքականությունը, որ երբ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանունակությունն է եւ պաշտպանությունն է միակ խնդիրը, որը դրվում է մեր երկրի բանակի առաջ, զենքի միջազգային շուկաները մեր առաջ բացվեցին։ Ադրբեջանի հետ խաղաղության մասին, պարոն Փաշինյան, ձեր առաջարկած խաղաղություն առանց երաշխավորների բանաձևը դարձել է ներքաղաքական օրակարգի ամենակննարկվող թեզերից մեկը, օրինակ ընդդիմությունն ասում է, որ Ադրբեջանի հետ առանց երաշխավորների
չի կարելի գնալ խաղաղության, դուք ասում եք, որ Հայաստանը կարող է լինել Ադրբեջանի համար խաղաղության երաշխավոր եւ նույնը հակառակը։ Ինչի վրա ենք հիմնվում նման դիրքորոշման համար։ Մենք հիմնվում ենք Հայաստանում եւ Ադրբեջանում պարտադիր իրավական ուժ ունեցող փաստաթղթերի վրա, որոնք իմիջայլոց արդեն իսկ գոյություն ունեն։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 2024 թվականի օգոստոսին ստորագրվեց եւ հոկտեմբերին երկու երկրներում վավերացվեց Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որտեղ Ալմաթայի հռչակագիրը արձանագրվեց որպես երկու երկրների սահմանազատման բազային սկզբունք եւ դե յուրե պայմանավորվածություններն են առանցքային երաշխիքը, որ խաղաղությունը լինելու է տևական։ Եվ նախորդող շրջանի մեր փորձը ցույց է տվել, որ երաշխավորների համակարգը չի աշխատում։ Ի վերջո մենք երաշխավորների գոյության պայմաններում է, որ ունեցել ենք պատերազմ եւ նաեւ գոյություն 2022 թվականին Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացիա եւ ըստ էության երաշխավորության են համակարգերը, որոնց վրա մենք տասնամյակներով հույս ենք դրել, անհրաժեշտ պահին չեն աշխատել եւ եթե անկեղծ ասեմ, նախորդիվ բոլորն էլ իմացել են, որ դա չի աշխատելու բայց դա փաստացի արձանագրված չի եղել։ Բայց սա չի նշանակում նաև, թե մենք միջազգային գործընկերությունից հրաժարվում ենք, բայց նաև մեր փորձի վրա հիմնվելով մենք ելնում ենք այն իրողություններից, որ մեր խնդիրների առաջնային լուծողը մենք ենք եւ դե յուրե պարտադիր իրավական ուժ ունեցող փաստաթղթերն են, որ հանդիսանում են երաշխիք խաղաղության։ Մենք այսօր Ադրբեջանի հետ ունենք նախաստորագրված խաղաղության պայմանագիր, բայց Բաքվից դեռևս հնչում են հայտարարություններ, որ Հայաստանը մինչև չփոխի իր սահմանադրությունը խաղաղություն չի լինի։ Նախկինում դուք, պարոն Փաշինյան, եւս հայտարարում եք, որ եթե այդպես է, ապա Ադրբեջանի մայրօրենքում էլ կան խնդիրներ, Հայաստանից տարածքային պահանջներ, բայց օգոստոսի 8-ից հետո պաշտոնական Երևանից նման հայտարարություններ, նման խոսույթ չի հնչում, բայց փոխարենը մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է նման ձևակերպումներով այս պայմաններում խաղաղության հասնել հնարավոր է։ Գիտեք, մենք Ադրբեջանի հետ երբեք չենք քննարկել սահմանադրության հարցը եւ որևէ արտաքին գործընկերոջ հետ չենք քննարկել սահմանադրության հարցը, որովհետեւ դա մեր բացառապես մեր ներքին օրակարգն է եւ մենք ելնում ենք այս իրողությունից։ Բայց մյուս կողմից նաև մենք ունենք օրակարգ 2018 թվականից, 20 թվականից, դեռևս պատերազմից առաջ նոր սահմանադրություն ընդունելու եւ դուք գիտեք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում այդ դրույթը ներառված է եւ մենք ասում ենք նաև, որ մենք ընտրություններից հետո առաջիկա խորհրդարանական մեծամասնություն ձևավորելուց հետո նաև նախաձեռնելու ենք նոր սահմանադրության ընդունում եւ այդ նոր սահմանադրության ընդունումը կապված է ներքին օրակարգերի հետ, որն է այդ ներքին օրակարգը մեզ համար կարևորագույն խնդիրներից մեկը պետական ինստիտուտների եւ պետության ինստիտուցիոնալ կայացումն է եւ մենք կարծում ենք, որ քաղաքացու եւ պետության միջև օրգանիկ կապի արձանագրումը հենց համաժողովրդական հանրաքվեով ընդունված սահմանադրությունն է, որը յուրաքանչյուր քաղաքացու կողմից կընկալվի որպես երկրում իր եւ այլ քաղաքացիների հարաբերությունների եւ քաղաքացի պետություն հարաբերությունների պայմանավորվածություն, որի հեղինակը ինքն է, այսինքն քաղաքացին։ Սա էականորեն կփոխի պետական միջավայրը, քաղաքացի պետություն եւ քաղաքացի հարաբերությունների որակը եւ մենք չենք ཐակցնում նաեւ, որ ըստ էության նոր սահմանադրության ընդունումը նաեւ միջազգային եւ տարածաշրջանային էական ազդեցություն կունենա եւ նաեւ առավել ինստիտուցիոնալ եւ ռազմավարական կդարձնի անվտանգության այն համակարգերը, որի վրա մենք այսօր հենվում ենք։ Պարոն Փաշինյան, ձեր ընդդիմախոսներն ասում են Հայաստանի անկախության հռչակագիրը սահմանադրության հիմքն է եւ կարելի ասել Հայաստանի երրորդ հանրապետության ծննդյան վկայականը, որից հրաժարվել պարզապես չի կարելի։ Տեսեք, ես 2024 թվականին հայտարարել եմ, որ մենք պետքա հրաժարվենք Ղարաբաղյան շարժումը շարունակելուց
Եվ նաև քաղաքացիներին ասել եմ հետևյալը, որ ես որպես վարչապետ Հայաստանի Հանրապետության այդ որոշումը կայացնում եմ եւ կայացրել եմ։ Եվ եթե քաղաքացիները համաձայն չեն այս տեսակետի հետ, ես նրանց կոչ եմ արել հեղափոխություն անել եւ փոխել կառավարությունը։ Դրանից հետո տեղի չի ունեցել դա քաղաքացիները ըստ էության ընդունել են այս ուղղությունը եւ ռազմավարությունը։ Հիմա նոր սահմանադրության մեջ հղում անել անկախության հռչակագրին, այդ նշանակում է հրաժարվել Ղարաբաղի շարժումը չշարունակելու ռազմավարությունից, այդ նշանակում է բորբոքել կոնֆլիկտը։ Մենք չենք կարող նման բան անել, որովհետև դա կնշանակի զրոյացնել հաստատված խաղաղությունը, որովհետև անկախության հռչակագիրը, ես բազմիցս ասել եմ դրա մասին, ինքը ոչ այնքան անկախության հռչակագիր է, որքան կոնֆլիկտների հռչակագիր, որովհետև այնտեղ խոսվում է Ղարաբաղի մասին, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման որոշման մասին, որը ժամանակին Գերագույն խորհուրդը կայացրել է, խոսվում է Արևմտյան Հայաստանի մասին, այս ճանապարհով գնալը նշանակում է արձանագրել խաղաղության անհնարինությունը, որովհետեւ եթե մենք հենվում ենք կոնֆլիկտի հռչակագրի վրա, նշանակում է մենք մի կողմ ենք դնում խաղաղության ռազմավարությունը եւ գնում ենք կոնֆլիկտի ռազմավարությամբ, ինչը կատարելապես անընդունելի է եւ դա ոչ միայն անընդունելի է, այլև նշանակում է Հայաստանի պետականության ավարտ, ինչը իդեպ նույն պատճառով տեղի ունեցավ առաջին հանրապետության հետ։ Ի վերջո մենք պետք է արձանագրենք, որ խաղաղությունը այն էր, ինչ պակասեց առաջին հանրապետությանը շարունակելու գոյություն ունենալ եւ զարգանալ եւ իմիջայլոց նույն պատճառով էր որ նաեւ Ադրբեջանի անկախ պետականությունը վերացավ եւ նաեւ Վրաստանի անկախ պետականությունը վերացավ եւ ահա պատմության դասերը քաղելու այս գործընթացը շատ կարեւոր է ես նաեւ միջազգային հարթակներում էլ Հայաստանում էլ հարց եմ տվել հռետորական, չնայած ոչ միայն հռետորական, որովհետև նաև մեկնաբանել եմ այդ հարցը։ Հայաստանն ու Ադրբեջանը 1918 թվականին անկախություն հռչակել են նույն օրը եւ Վրաստանը օրերի տարբերությամբ, օրվա տարբերությամբ եւ 3 հարավկովկասյան հանրապետությունները իրար հետ անկախություն ստանում են եւ իրար հետ անկախություն կորցնում են։ Այստեղ առնվազն ինչ որ ներքին փոխկապակցվածություններ կան եւ մենք պետք է առերեսվենք այդ փոխկապակցվածությունների հետ եւ հիմա այն ինչ որ արվում է, այն ինչ որ տեղի է ունենում, դա առաջին հերթին իհարկե Հայաստանի պետականության հարատևության օրակարգն է, այսինքն որ մենք գոյություն ունենանք, մեր պետությունը լինի տևական եւ հարատև, բայց նույն փոխազդեցությունները մեր տարածաշրջանում շարունակում են գոյություն ունենալ։ Պարոն Փաշինյան, մեկ ճշտող հարց, ձեր ընդդիմախոսները նաեւ ասում են, որ նախկինում մինչեւ 2023 թվականը ձեր հրապարակային խոսքում նշել եք, որ դուք Լեռնային Ղարաբաղի ժողովրդից մանդատ չեք ստացել Լեռնային Ղարաբաղի կամ ժողովրդի ճակատագիրը որոշելու, բայց 2023-ին Պրահայում ճանաչեցիք Ադրբեջանի մաս։ Ինչ փոխվեց այս ընթացքում։ Ես Հայաստանի Հանրապետության ժողովրդից եմ մանդատ ստացել ապահովելու Հայաստանի պետության գոյությունը, զարգացումը եւ հարատեվությունը, եւ մենք 2021 թվականին Հայաստանի Հանրապետության ժողովրդից մանդատ ենք ստացել հաստատելու խաղաղություն։ Առանց այդ որոշումների խաղաղությունը հնարավոր չէր լինի եւ ցանկացած պահի, երբ որ մենք հրաժարվենք այդ որոշումներին, դա նշանակում է անխուսափելի պատերազմ, ընդ որում շատ արագ պատերազմ, ամիսների ընթացքում պատերազմ, որովհետեւ եթե մենք վերադառնում ենք 1990 թվականի անկախության հռչակագրի մեջ արձանագրված ռազմավարությանը, որտեղ մենք մեր ռազմավարական նպատակը քաղաքական Լեռնային Ղարաբաղի վերամիավորումն է եւ Արևմտյան Հայաստանի հետ կապված խնդիրների իրագործումը, ոչ ոք չի սպասելու, որ մենք դա անենք, ընդհակառակը հակառակ տրամաբանությունն է գործելու եւ ամիսների ընթացքում սկսվելու է պատերազմ ընդդեմ Հայաստանի Հանրապետության այն նույն նպատակներով, ինչ նպատակներով, որ պատերազմ է սկսվել 1918-20 թվականներին Հայաստանի պետականության հետ կապված Հայաստանի պետականությունը վերացնելու համար։ Պարոն Փաշինյան, տեսեք, երբ դուք ասում եք, որ
եթե ձեր իշխանությունը չվերընտրվի, պատերազմը անխուսափելի է, ընդդիմությունն ասում է, որ դա փաստացի նշանակում է, որ խաղաղության պայմանագիրը այնքան էլ խաղաղության մասին չէ։ Ձեր մեկնաբանությունը։ Խաղաղության համաձայնագիրը նախ ստորագրված է, այն պետք է ստորագրվի եւ վավերացվի։ Տեսեք, մեր հիմնական ուժերը, քաղաքական, ովքեր որպես ընդդիմություն են հանդես գալիս, նրանցից մեկը հանդես է գալիս ծովից ծով Հայաստանի տեսլականով, երկրորդը ասում է, որ Հայաստանը չպետք է բավարարվի 29743 քառակուսի կիլոմետր տարածքով, երրորդը ասում է, որ Հայաստանը պետք է վերանայի խաղաղությունը, այսինքն իրենք վերանայում եւ վերաբանակցելու են խաղաղությունը։ Այսինքն երեք քաղաքական ուժերն էլ ըստ էության հաստատված խաղաղությունը դարձրել են հիմնական թիրախ, երբ որ խաղաղությունը հանում ենք օրակարգից, դրա տեղը լցվում է պատերազմով անխուսափելիորեն, որովհետեւ ես ուզում եմ եւս մի շատ կարեւոր հանգամանք նշել։ Մենք շատ խոսում ենք եւ կարեւոր է 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում տեղի ունեցած գագաթաժողովի մասին եւ խաղաղությունը հաստատվել է այնտեղ, բայց մոռանում ենք, որ դա հնարավոր է դարձել մի այլ իրադարձության պատճառով 2025 թվականի մարտի վերջին Հայաստանն ու Ադրբեջանը հայտարարեցին խաղաղության համաձայնագրի տեքստի շուտ բանակցությունները համաձայնությամբ ավարտելու մասին, այսինքն արդեն համաձայնեցված բովանդակություն կար, բանակցված եւ մենք ասացինք, որ բանակցությունները փակված են, փաստաթուղթը համաձայնեցված է, ցանկացած պահի Երբ որ մենք ասում ենք, որ վերադառնալու ենք բանակցելու այդ թուղթը, նշանակում է մենք չեղարկում ենք 2025 թվականի օգոստոսի 8-ի պայմանավորվածությունները եւ ընդհանրապես չեղարկում ենք խաղաղությունը։ Խաղաղությունը չեղարկել անխուսափելիորեն նշանակում է պատերազմ։ Պարոն Փաշինյան, հունիսի կեսերին Նախիջևանում նախատեսված է այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ կոնգրես, Բաքվում տարբեր հայտարարություններ են հնչում, որ պետք է ադրբեջանցիները հնարավորություն ունենան վերադառնալ Հայաստան։ Ձեր գործընկեր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ամիսներ առաջ չէր բացառել իր հարցազրույցներից մեկում, որ մի օր կարող է, որ հայերն ու ադրբեջանցիները ապրեն կողք կողքի։ Օրինակ հայերը գնան Ադրբեջանի տարածք, ես մեջբերում եմ, իրենց տաներում բնակվեն, ադրբեջանցիները վերադառնան Հայաստանում ապրեն։ Եվ սրա շարունակություն ընդդիմախոսները ձեր, ընդդիմադիր ուժերն ասում են, որ եթե դուք վերընտրվեք, ձեր իշխանությունը նորից մեծամասնություն կազմի, ապա անխուսափելի է 300,000 ադրբեջանցիների Հայաստանում վերաբնակեցման ծրագիրը։ Ձեր մեկնաբանությունը։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի նախագահի հայտարարությունները ճշգրիտ չեք մեջբերում, որովհետև եթե խոսքը եղել է հայաստանցիների Ադրբեջան գնալու եւ ադրբեջանցիների Հայաստան գալու հնարավորության մասին, խոսք կարող է լինել որպես զբոսաշրջիկ գնալու մասին, որովհետև երբ որ խաղաղություն է եւ X պահի նաեւ այդ կետն է հասնելու։ Մենք այդ կտորն է շրջանառում Ալեն Սիմոնյան։ Ես Ալեն Սիմոնյան չէր կարող նման բան ասել, այն ինչ որ դուք մեջբերեցիք։ Պարզապես չէր կարող ասել։ Ինչ վերաբերվում է այդ թեման 300,000 ադրբեջանցիների վերադարձի թեմային, Հայաստան-Ադրբեջան բանակցություններում այդ թեման ընդհանրապես երբևէ գոյություն չի ունեցել եւ մենք 2024 թվականի մեր քաղաքականություններով եւ 25 թվականի մեր քաղաքականություններով այդ թեման մեկընդմիշտ փակել ենք։ Հիմա ամբողջ հարցը այն է, որ ընդդիմությունը միլիոնավոր դոլարներ է ծախսում այդ թեման վերաբացելու համար։ Ինչու՞։ Որովհետեւ դա նշանակում է կոնֆլիկտի բորբոքում։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանում տեղի ունեցող որոշակի դրսևորումներին, մենք դրան պաշտոնական պատասխաններ տվել ենք դեռևս 2024 թվականին եւ այդ թեման փակել ենք։ Իսկ այդ դրսևորումներին մենք պետք է նայենք հայելային տրամաբանության մեջ։ Քանի դեռ եւ ընդ որում այստեղ ես չէի փորձի նույնիսկ ճշգրտել, թե մեկնարկային կետը որտեղ է, ով է առաջինը սկսել, ով է երկրորդը սկսել, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք Հայաստանում Լեռնային Ղարաբաղի հայերի եւ Ադրբեջանից տեղահանված մյուս տեղերի մեր հայրենակիցների Ադրբեջան վերադառնալու մասին, նրանք են խոսում են ադրբեջանցի փախստականների վերադառնալու մասին։ Մենք ենք խոսում, նրանք են խոսում, նրանք են խոսում, մենք ենք խոսում։ Այս է պատճառը, որ մենք ասում ենք, որ մենք պետք է այդ թեման արմատապես փակենք եւ փակել ենք։ Եվ միջալոց այս ընտրությունները այդ առումով ունենալու են շրջադարձային նշանակություն։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է ցույց դնի, որ ի վերջո
ինքը տեր է կանգնում խաղաղությանը, այդ թվում այս տրամաբանությամբ, նաև Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որովհետև երբ որ հենց այդ է պատճառը, երբ որ ես ասել եմ Ղարաբաղի շարժումը մենք պետքա չշարունակենք, այդ պահից ըստ էության այդ թեման ներառյալ 300,000 ադրբեջանցիների վերադարձի թեման փակված է։ Ինչու են որոշ դրսևորումներ շարունակում, որովհետև Հայաստանում էլ շարունակում են Ղարաբաղի վերադարձի, Ղարաբաղը ետ գրավելու, Ղարաբաղը վերադարձնելու թեմաները, եւ սրանք հայելային թեմաներ են։ Եվ այդ թեմաները մեկը մյուսին չեզոքացնում են եւ չեզոքացնելու են։ Մենք մի թեմայով մյուսը չեզոքացրել ենք եւ ընդդիմությունը ցավոք սրտի երկու թեմաներն էլ ակտիվացնում է, հասկանալով, որ դա բերելու է կոնֆլիկտի։ Պարոն Փաշինյան, վերջին շրջանում նաև ակտիվացել են այսպես կոչված անկլավների թեման, շատ է քննարկվում Տիգրան Աշենի հարցը, ընդդիմությունն ասում է, որ իշխանությունը նոր տարածքներ է զիջելու, դուք ասում եք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքից որևէ թիզ Ադրբեջանին չի զիջվելու, բայց միևնույն ժամանակ մենք ունենք Հայաստանի տարածքից որոշ օկուպացված շրջաններ, այս հարցերը ինչպես են լուծվելու։ Դե լիմիտացիայի սահմանազատման արդյունքում անկլավների թեմայի մասին խոսելիս մենք պետքա չմոռանանք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը Արցախաշենը այս պահին մեր վերահսկողության ներքո չէ եւ մենք այդ թեմայից ընդհանրապես չենք կարող հրաժարվել։ Այսինքն ասելով անկլավների թեմա, մենք առաջին հերթին հասկանում ենք էքսկլավ անկլավների թեման, առաջին հերթին հասկանում ենք Արցախաշենի վերադարձի թեման։ Եվ բնականաբար Հայաստանի օկուպացված տարածքների թեման երբեք դուրս չի եղել օրակարգից եւ ընդհակառակը իմ նշած փաստաթուղթը 2024 թվականի Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որը երկու երկրներում ունի պարտադիր իրավական ուժ, այդ խնդիրները լուծում է։ Պրակտիկ առումով սահմանազատման արդյունքում այդ բոլոր հարցերը կլուծվեն, որովհետեւ արդեն դե յուրե պայմանավորվածությունները ձեռք բերված են, իսկ Հայաստանի ինքնիշխան տարածքից ես վերահաստատում եմ, չի կարող լինել այդպիսի բան, որ ինչպես եք ուզում անվանել, մի թիզ, թե մի սանտիմետր, թե մի քառակուսի մետր տարածք չի կարող զիջվել, դա բացառված է։ Պարոն Փաշինյան, Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին եմ առաջարկում խոսել, առաջիկայում ԵԱՏՄ-ում պետք է քննարկվի Հայաստանի անդամակցության հարցը, տարբեր մակարդակներով հայտարարություններ է հնչում, որ պաշտոնական Երևանը պետք է կողմնորոշվի, մնում է ԵԱՏՄ կազմում, թե գնում է դեպի Եվրամիություն։ Այս օրերին տեսնում ենք, որ Հայաստանից արտահանվող որոշ ապրանքների, ծաղիկի, կոնյակի, ջերմուկի արտահանումները խոչընդոտներ են ստեղծում, նաև խոսում են, որ հնարավոր է առաջիկայում գազը թանկանա։ Ինչ ենք սպասում։ Գիտեք, նախ ես ասեմ, որ ապրանքների հետ կապված նմանատիպ գործընթացներ մենք պարբերաբար ունեցել ենք միշտ վերջին 8 տարվա եւ վերջին 20 տարվա ընթացքում։ Եվ այդ ամեն ինչը առնվազն ձևակերպվել է միշտ որպես իրավական ընթացակարգերի հետ կապված խնդիրներ եւ որոշ դեպքերում իրոք եղել են իրավական ընթացակարգերի եւ ստանդարտների հետ կապված խնդիրներ եւ ես նախկինում էլ ասել եմ, որ մենք որպես երկիր պետք է արտադրական ստանդարտներ որդեգրենք, որովհետեւ անորակ ապրանքի արտահանումը կարող է տեղի ունենալ միայն մեր ինքնիշխանության հաշվին։ Երկրորդը պատմությունը եւ մեր իրավիճակը ցույց է տալիս, որ ընդհանրապես մենք պետք է նաև մեր արտահանման շուկաները դիվերսիֆիկացնենք, որովհետև բոլոր դեպքերում եւ այդտեղից է գալիս բանաձևը, որ անկախությունը, քչերից կախվածությունը փոխարինելն է շատերից կախվածության։ Եվ հիմա նաև Ախալքալակ Կարս երկաթուղու բացումը Հայաստանից արտահանումների եւ դեպի Հայաստան ներմուծումների համար, ինչպես նաև արդեն նախաստորագրվեց TRIP նախագծի փաստաթուղթը, որը պատմական նոր էջ է բացում Հայաստանի համար, որովհետև դրանով մենք Հայաստանի շրջափակումը հաղթահարում ենք, բոլորովին նոր հնարավորություններ են բացում։ Ինչ վերաբերում է Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, այդ հարաբերությունները ես նախկինում էլ ասել եմ, գտնվում են տրանսֆորմացիայի փուլում, եւ դրանք դրական տրանսֆորմացիա են, որովհետեւ ուրիշ բան է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները հակամարտության պայմաններում, ուրիշ բան են Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները հակամարտության բացակայության պայմաններում։ Եվ նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ես Եվրասիական տնտեսական միության միակ պաշտոնյան եմ, որ լիիրավ անդամ է եւ Եվրասիական տնտեսական
միջկառավարական խորհրդի եւ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի եւ հիմա նախընտրական քարոզարշավը ես արձակուրդում եմ եւ երբ որ ես վերադառնամ ես համոզված եմ ունեմ բոլոր հնարավորությունները եւ լծակները անհրաժեշտ խնդիրները լուծելու եւ ես համոզված եմ որ Եվրասիական տնտեսական միությունը ինքը իրեն լուծարելուն ուղղված քայլեր չի անի քաղաքական որոշ ռիտորիկաներ կան որոնք հաղթահարելի են Եվ մեր ավանդական վերջին հարցը, պարոն Փաշինյան, հունիսի 7-ին Հայաստանի քաղաքացին ինչի պետք է ձայն տա քաղաքացիական պայմանագրին։ Մենք դա ամեն օր ենք ասում, ի նշան այն բանի, որ տեր է պետությանը, տեր է անկախությանը, տեր է ապագային եւ տեր է խաղաղությանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, ես հիշեցնեմ, որ զրուցում էի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Կհանդիպենք վաղը, ցտեսություն։